Նախ Ալեն Սիմոնյանը գնաց, այստեղ նշվեց, թե ընդդիմադիրներն եկել են ապացուցելու, որ Նիկոլ Փաշինյանը վատն է։ Անկեղծ ասած, որ Նիկոլ Փաշինյանը վատն է, դա հայ ժողովրդի համար թե Հայաստանում, թե արցախահայության մեջ, թե Սփյուռքում վաղուց ապացուցված է, նոր ապացույցի կարիք չկա, դա աքսիոմատիկ է։ Հիմա, պարոն Աղազարյան, տեսեք, ըստ էության ձեր բջջային հեռախոսի բովանդակությունը հայտնվել է տարբեր մարդկանց մոտ, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի մոտ, հա, բովանդակությունը, և երբ հարց ենք տալիս, թե այ, չէ որ այդ հեռախոսը ըստ էության այսօրվա դատախազության բերված միջնորդագրի ապացուցողական հիմք է, այո, հեռախոսն է, որ ալեհավաք կայանի տարածքում է հայտնվել, դա որպես ապացուցողական հիմք։ Այսինքն ստացվում է, որ այս գործի շրջանակներում ապացուցողական հիմք հանդիսացող հեռախոսը հայտնվել է դուրս, այսինքն նախաքննական գաղտնիքի խախտում է, և դատախազին երբ հարցնում ենք ինչու է այդ խախտումը կատարվել, հերոսաբար հրաժարվում է պատասխանելուց։ Հիմա դուք, պարոն Աղազարյան, դուք, ձեր փաստաբանը, դիմել եք արդյոք նման խախտումի կատարման բացատրության պահանջով, ինչու է խախտվել, և կամ ընդհանրապես կարող է նման վարույթ կա, պարզապես դատախազը իսկապես չի ուզում այս հարցի շրջանակում պատասխանել, կա արդյոք վարույթ, ինչու է իրականացվել այդ նախաքննական գաղտնիքի խախտումը, ինչպես է ապացուցողական հիմքը հայտնվել ուրիշի ձեռքում, և դուք նման վարույթի շրջանակներում կանչվել, հարցաքննվել եք, թե ոչ։ Շնորհակալություն։ Ուրեմն իմ հեռախոսը առգրավվել է պարոն Քարամյանի և իմ հետ կապված այդ միջադեպի առիթով մեր կողմից նախաձեռնված, մեր կողմից միջնորդված վարույթի շրջանակներում այդ գործով է առգրավվել և քննիչը հայտարարեց, պաշտոնապես հայտարարեց, որ այդ հեռախոսը պարունակությունը իրենց մենակ հետաքրքրում է միայն ու միայն, որպեսզի իրենք տեսնեն, դուք զանգահարել եք պարոն Քարամյանին կամ պարոն որևէ մեկին այս գործով, թե չէ, ուրիշ բան պետք չի, ասեմ, լսի, այնտեղ լիքը ուրիշ բաներ կա, ասի, չնայած նայում ես, նայ, տղա ես, հիմա դու նայ, հարց չկա, բայց կարող է հանկարծ ուրիշների ձեռը ընկնի, պարոն Աղազարյան, էս ինչ եք ասում։ Եվ այո, և հետո դա հեռախոսս անօրինական ճանապարհով արդեն հայտնվել է այլ կառույցների մոտ, այլ անձանց մոտ։ Մենք փորձել ենք վարույթ հարուցել, դիմել ենք համապատասխան, ես չգիտեմ, բան, հերթականությունը ոնց է, երևի դիմել ենք հակակոռուպցիոն, այնտեղ մերժել են, հետո դիմել ենք գլխավոր դատախազին, որ վարույթ չի հարուցվել, թե ինչպես է եղել, որ էսինչ գործով հեռախոսս առգրավելու հետևանքով, դրա արդյունքում հեռախոսս պարունակությունը հայտնվել է երրորդ մարդկանց մոտ, և վարույթ չեն հարուցում, կարծեմ էլի մերժում ենք ստացել, որ հիմքեր չկան վարույթ հարուցելու։ Այո, մենք այդ դրանով զբաղվել ենք։ Արձագանք։ Պարոն Աղազարյան, ես արձագանք չունեմ, եթե դուք ինչ-որ բան ունեք ավելացնելու նախորդ հարցերի վերաբերյալ, որ կուզեիք ասել, կարող եք։ Չէ, ես մի բան կասեմ, ասենք, պարոն Սիմոնյանի ասած հետ կապված, որ ընդդիմադիրները փաստորեն օգտվում են, այսպես կոչված, այս առիթից և ձեռքերը տաքացնում են, էլ լավ են անում։ Հա, բա ինչ պիտի անեն։ Իրանք էլ իրենց քաղաքական շահն են հետապնդում։ Եվ եթե այդ իրանց հարցադրումները կամ իմ պատասխանները ինչ-որ իմաստով իրանց համար որպես քաղաքական դիվիդենդ պետք է ինչ-որ բան ավելացնի, բա իրանք էլ քաղաքական գործիչներ են, իրանք այդ բանով պետք է զբաղվեն։ Ես անկեղծորեն ասում եմ, որ և իմ հարցազրույցներում, և իմ ընդհանուր առմամբ պահվածքում աշխատել եմ շատ տոն չտալ այդ իրավիճակներին, որովհետև դա իմ համար էլ, ասենք, անընդունելի է։ Եվ շատ լիքը դեպքեր են եղել, որ ես և հրաժարվել եմ հարցազրույցներից որոշ ալիքների մոտ, և նաև զրույցներից, բայց բոլոր դեպքերում հիմա դա իրողություն է։